Հերթական անգամ մենք ուրախությամբ ընդդրում ենք պատմության գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վլադիմիր Պետրոսյանին։ Շատ շնորհակալություն ենք հայտնում ձեզանի պրոֆեսոր եւ ինչպես նախորդ պայմանավորված էինք այսօրվա մեր թեման է հայ-ռուսական հարաբերությունների։ Սակայն նախքանը սկսելը կուզենայինք ձեզանից անդրադառնալ հայ-ռուսական հարաբերությունների պատմությանը սկզբնական շրջանին, որպեսի ավելի մեծ համար պարզ լիներ դրա պատմությունը հենց սկզբից։ Համեցեք, խնդրեմ։ Բարև ձեզ, շատ կարևոր հարց եք հարցացնում։ Հայ-ռուսական հարաբերությունների պատմությունը կարելի է ասել, որ որոշ վերապահումներով դերևս 9-10-րդ դարերից։ Մեր պատմիչները խոսել են այդ մասին, և ռուսերին իրենց գրվածներում կոչել են ռուզիկներ։ Սկզբնական շրջանում հայերի առնչությունը Ռուսաստանի հետ եղել է պատահականության բնույթ կրել է, այսինքն թուրք Սելջուկյան արշավանքների ծիվեր, հայերը սկսել են գաղթել, Ղրիմ, Վոլգայի գետաբերանով Կասպից ծովով դեպի Ռուսաստանի կենտրոնական շրջան, Ուկրաինա, Հյուսային Կովկաս, և աստիճանաբար ձևավորվել է ռուսական տարածքներում հայկական գաղթօջախներ։ Պետք է ասեմ, որ ինչ սկզբանե, մենք հայերս ռուսների հետ ունեցել ենք տնտեսական, ադեպտերական կապեր, այս առումով կարելի է նշել հատկապես Սպանի հայ վաճառականների ընկերությանը, որի հետ ռուսական կառավարությունը պաշտոնապես պայմանագիր ստորագրեց Կասպից ծովով, Վոլգա գետով ապահովելով հայ վաճառականների շարժը դեպի Ռուսաստանի կենտրոնական շրջաններ։ Իմիջայլոց, երբ որ թուրքերը գրավեցին Կոստանդնապոլիսը, փակեցին նեղուցները, և այդ պատճառով կապը Եվրոպայի և արևելքի երկրների հետ կտրվեց։ Դրան նպաստեց, դա այդ հանգամանքը նպաստեց, որպեսզի եվրոպական տերությունները նոր երկ գտնեն, ուղիներ գտնեն դեպի արևելքի երկրներ, Հնդկաստան, Չինաստան, և փակվեց այդ ճանապարհը։ Սակայն Սպանի հայ վաճառականների ընկերությունը բաց արեց Հնդկաստանից և Չինաստանից դեպի Եվրոպա առևտրի նոր ճանապարհ Կասպիցով, Վոլգա գետով դեպի Ռուսաստանի կենտրոնական շրջաններ, այնտեղից Արխանգելսկի վրայով, նավերով դեպի արևմտյան Եվրոպա։ Ժամանակ կար, որ Վոլգա գետը կոչում էին հայկական գետ։ Ոչ մի ժամանակ ռուսական իշխանությունները հայ վաճառականների նկատմամբ որևէ արգելք չեն հարուցել, ընդհակառակը պահել են իրենց հովանավորության ներքո, և դա շատ նպաստավոր դեր է խաղացել հետագայում Մոսկվայի հայ գաղութի ստեղծմանը, ձևավորմանը և ամրապնդմանը։ Կարելի է շատ երկար խոսել այս հարցերի մասին, բայց առայժմ բավարարել դրանով և ասել հետևյալը, որ 17-րդ դարի վերջում, երբ որ եվրոպական տերությունները դադարեցին պատերազմը, հաշտություն կնքեցին Կարլովիցյան Թուրքիայի հետ, պատերազմի մեջ մնաց միայն Ռուսաստանը։ Այս առիթով Ռուսաստանը դարձավ
հայերի ուշադրության կենտրոն։ Ինչու, որովհետև մենք հայերս միշտ համակրանքով ենք վերաբերվել այն տերություններին, որոնք պատերազմ են մղել Թուրքիայի դեմ։ Այս տեսակետից առանձնահատուկ էր Ռուսաստանը։ 1499 թվականին Ռուսաստանը Թուրքիայի հետ հաստատեց դիվանագիտական հարաբերություններ։ Այդ ժամանակից սկսած ամբողջ հետագա ժամանակաշրջանում, մինչև 1914 թվականը, Ռուսաստանը Թուրքիայի դեմ պատերազմել է 12 անգամ։ Այդ պատերազմների ընդհանուր տևողությունը տևել է 50 տարի։ Ռուսաստանի պատերազմները Թուրքիայի դեմ հիմնականում ընդհանում էր երկու ուղությամբ՝ Բալկաների ուղությամբ և Անդրկովկասի ուղությամբ։ Եկատերինայի երկրորդի ժամանակ ռազմական գործողությունների գլխավոր ուղությունը համարվում էր Ղրիմը և առաջին խոշոր պահը մեր հայ-ռուսական հարաբերությունների պատմության մեջ առաջին խոշոր պահը հարնշվում է Իսրայել-Օրի հետ։ Հետաքրքիր է նշել, որ Իսրայել-Օրին եղավ այն առաջին հայ քաղաքական ազգային գործիչը, որը գտավ Ռուսաստանի դերը գնահատելու ճանապարհը, որ եվրոպական պետությունների համեմատությամբ Ռուսաստանը այն երկիրն է, որը կարող է առանց որևէ պայմանների օգնություն ցույց տալ հայերի ազատագրական պայքարում։ Տեսեք, եվրոպական շատ երկրներ, հատկապես Ֆրանսիան, Հռոմի Պապը, Գերմանիան, մեր հայերի դիմումները, ինչքան գաղտնի ժողովներ եղան, որոնք կաթողիկոսներին ուղարկում էին Եվրոպա, Ռոմի Պապի մոտ օգնություն հայցելու։ Բոլոր այդ խնդրանքներին Ռոմի Պապը, եվրոպական տերությունների ղեկավարները, թագավորները դնում էին պայման ընդունել կաթողիկություն կամ և նույնիսկ դրա հետ միասին Հայաստանի թագավոր ճանաչել, ասենք, Տուֆալցի իշխան Հովհան Վիլհելմին։ Իսկ երբ որ այս բոլոր անցուդարձերից հետո Իսրայել-Օրին մեկնեց Ռուսաստան և առաջին անգամ 1701 թվականին հանդիպեց ցար Պյոտր առաջինին, ոչ մի պայման Պյոտր առաջինը չդրեց, ոչ կրոնական, ոչ տնտեսական, պարզապես խոստացավ օգնել։ Եվ 1700-ական թվականներից սկսած, Պյոտր առաջինի իշխանությունից սկսած, մինչև վեր Ռուսաստանի պետությունը հայ ժողովրդի նկատմամբ վարել է հովանավորչական քաղաքականություն։ Ինչ էր նշանակում դա? Դա նշանակում էր, որ եվրոպական, ռուսական տարածքներ գաղթած հայերը օգտվում էին ամենալայն իրավունքներից, օրինակ ասենք Եկատերինա II-ը Մոլդավիայից, Վալախիայից հայերին տեղափոխեց դեպի Հուսային Կովկաս, որտեղ հետո նրա հրամանով ստեղծվեց նոր Նախճիվան քաղաքը։ Հայերը օգտվում էին բազմաթիվ արտոնություններից, այդ թվով 10 տարի օրինակ ազատվում էին ամեն տեսակի հարկերից և այլն։ Եկատերինա II-ը իր առաջին պատերազմը սկսեց Թուրքիայի հետ խոշոր պատերազմը 1768-1774 թվականներին։ Պատերազմի նախորյակին Եկատերինա II-ը Թուրքիային գնահատեց հետևյալ կերպ. «Կապվին արթնացնող մուկը»։ Սա շատ հետաքրքիր ձևակերպում էր Եկատերինա II-ի կողմից։ Այդ ժամանակ պատերազմում Թուրքիայի դեմ ռուսական զորքերի տարած հաղթանակների շնորհիվ Ռուսաստանի հայ եկեղեցու թեմի առաջնորդ
Hovsep Arbutyan'a, Lazaryan'a, Hovhannes Lazaryan'a, Yekaterina II. Hamadanyan, Zoravar Suvorov'un, որը մոր կողմից, տատիկ կողմից ազգությամբ հայ էր, և պատյոմտինը, բանակցություններ վարեցին և կազմեցին հայ-ռուս ժողովրդերի միջև բարեկամության դաշնակիր. Այդ բարեկամության դաշնակիրում նշում էր Ռուսաստանի հողանավորության Հայաստանի պետականությունը վերականգնել թագավորության տեսքով և ամենից կարևորը այդ էր համարվում Հայաստանում պահպանել ռուսական զորքեր մամետական շրջապատի կողմից հարուցված վտանգը չեզոքացնելու համար։ Ուրեմն այս առաջին պայմանագրով մենք կարևորել ենք մեր սահմանները և մեր երկրում ռուսական զորքերի ներկայությունը։ Պետաքրքիր նաև նշել, որ հեռավոր Հնդկաստանում Շահամիր Շահամիրյանը, Մովսես Բաղրամյանը նույնպես մշակել էին ծրագիր Ռուսաստանի աջակցությամբ Հայաստանի ազատագրման մասին, և այդ ծրագրում դնում էին Ռուսաստանի օգնությամբ Հայաստանի պետականության վերականգնումը, և անպայման նշում էին, որ Հայաստանի հայ ժողովրդի անվտանգությունը մամետական միջավայրում պահպանելու համար երկրում ունենալ ռուսական զորքերի ներկայությունը։ Այսօր մեր նախնիները դեռևս 1780-ական թվականներին կարևոր էին համարում Ռուսաստանում ռուսական զորքերի ներկայությունը Հայաստանում։ Հետագայում 1828 թվականին, երբ որ Արևելյան Հայաստանը միացավ Ռուսաստանին, ներսես աշտարակեցու ջանքերով նույնպես որոշվեց ռուսական զորք պահել Հայաստանում։ Այդ նպատակով է սահմանամերձ Գյումրի քաղաքում տեղադրվեց ռուսական զորամաս։ Այդ ժորամասը մնացել է Հայաստանում մինչև 1918 թվականը, որից հետո Հայաստանի առաջին հանրապետության ժամանակ ժորամասը հեռացավ Հայաստանից, հիմա անկախությունից հետո 1995 թվականին Հայաստանը և Ռուսաստանը կնքեցին նոր պայմանագիր, որի համաձայն Գյումրիում Լեննական քաղաքում վերականգնվեց ռուսական զորամասը 102-րդ զորակայանը։ Ինչպես 18-րդ դարի վերջում, այնպես էլ 20-րդ դարի ավարտին մենք դարձյալ զգացինք ռուսական զորքերի ներկայությունը։ Ես այս բանը հիմա հատկապես եմ շեշտում, որովհետև այսօր Հայաստանում կան ուժեր, որոնք պայքարում են, ցույցեր են կազմակերպում, հանդես են գալիս ելույթներով, պահանջում են Գյումրիի ռուսական զորակայանը հեռացնել Հայաստանից։ Մի վայրկյան անգամ չմտածելով, թե այդ զորամասը մեր սահմանից հեռացնելուց հետո ինչպիսին կլինի Հայաստանի ապագա ճակատագիրը։ Հիշենք, Կիպրոսի զավթումը Թուրքիայի կողմից։ Մենք կարող ենք ապահովել մեր սահմանը։ Մենք կարող ենք առանց խոշոր զինական առումով դաշնակցի պաշտպանել մեր սահմանը։ Ինչքան էլ որ մենք շատ հայրենասեր լինենք, ինչքան էլ որ մենք շատ ուժեղ կարող լինենք, ի վերջո այդ ուժերը կարող են հապել, ավարտվել։ Այնպես որ հայ-ռուսական հարաբերությունների մեջ մեզ համար շատ կարևոր դեր է խաղացել, ինչպես մեր նախնիներն են բարձր գնահատել, այնպես էլ այսօր Հայաստանում ռուսական զորամասի ներկայություն։ Այո, միա դարձ առաջա գալի, որ 1918 թվականին
Ինչու լքեցին ռուսական զորքերը Հայաստանում։ Արդյոք եթե մնային ավելի լավ չէր Հայաստանի ընդհանուր ապագայի համար։ Ռուսական զորքերը Հայաստանում անդրգործածին Կովկասյան ռազմաճակատին հեռացնելու արժը պատմագրության մեջ միշտ դարձել է հուշադրության բանավեճի առարկա։ Այն առումով, որ հատկապես տաշնակության ջատագովները, նրանց ջատաշնակության հեղինակները և նրանց հետևող մյուս պատմաբանները մեղադրում են Ռուսաստանին, որ Ռուսաստանը իր զորքերը հեռացրեց սովետական Ռուսաստանին, որ իր զորքերը հեռացրեց Անդրկովկասից։ Այս մեղադրանքը հիմնավորված չէ։ Ինչու? Որովհետև առաջին հերթին Ռուսաստանը, սովետական Ռուսաստանը շահագրգռված չէր Անդրկովկասից, Կովկասյան ռազմաճակատից զորքերը հեռացնել։ Ինչու? Որովհետև Կովկասի, Կովկասյան ռազմաճակատից հեռացող զորքերը, որոնց թիվը այդ ժամանակ հասնում էր 500 000 զինվորի, պետք է համալրեին Հյուսիսային Կովկասում ձևավորված սպիտակ գեներալների շարժմանը, գեներալ Դենիկինի կղավորությամբ, որոնք պայքարում էին սովետական իշխանության դեմ։ Հետևապես, Կովկասյան ռազմաճակատից զորացրված ռուս զորքերը պետք է համալրեին, որովհետև ճանապարհը փակ էր, չէին կարող գնալ իրենց բնակության վայրերը, պետք է համալրեին, ուզեին չուզեին, գոնե մեծ մասը համալրելու են գեներալ Դենիկինի բանակը։ Այս առումով սովետական Ռուսաստանին ձեռնը տուր չէր Անդրկովկասյան ռազմաճակատի զորքերի տեղափոխումը, զորացրումը, մանավանդ այն դեպքում, երբ որ Կովկասյան ռազմաճակատի հրամանատարությունը, գեներալ Պրժևալսկու հրամանատարությամբ, չէր կատարում սովետական Ռուսաստանի կառավարության հրամանները։ Այդ ժամանակ ժամանակավորապես սովետական Ռուսաստանի զորքերի գերագույն գլխավոր հրամանատարը ժամանակավոր պաշտոնակատարն էր Ալեքսանդր Միասնիկյանը։ Ալեքսանդր Միասնիկյանը 3 հեռագիր է ուղարկել Թիբլիս Կովկասյան ռազմաճակատի հրամանատարությանը, պատճենը հայոց ազգային խորհրդին։ Ամեն ինչ անել, որպեսզի ռազմաճակատում մնան ռուսական զորքերը։ Ալեքսանդր Միասնիկյանը հասկանում էր նաև, որ եթե ռուսական զորքերը հեռանան ռազմաճակատից, Կովկասյան Հանրապետության կառավարությունը զորք չուներ, ուժ չուներ և չէր կարող դիմադրել Թուրքիայի առաջարկ խաղացմանը և հեռացող ռուսական բանակի փոխարեն տարածքները գրավելու են թուրքական զորքերը։ Միասնիկյանի հեռագրերի վրա կա Ավետիս Ահարոնյանի մակագրությունը, մեզ չի վերաբերում։ Ում էր վերաբերում, եթե ռուսական զորքերը հեռանում են Արևմտյան Հայաստանից, նրանց փոխարեն ով էր տիրելու, իհարկե Թուրքիան, ինչպես մեզ չի վերաբերում։ Ստեփան Շահումյանը համառորեն խորհուրդ էր տալիս, գրում էր, պահանջում էր ամեն ինչ անել ռուսական զորքերը պահել ռազմաճակատում, որովհետև հասկանում էր ռուսական զորքերի հեռանալուց հետո մեր ժողովրդի վիճակը ինչպիսին էր լինելու։ Այսպիսով սովետական Ռուսաստանը իր շահերից ելնելով գտնում էր, որ Կովկասյան ռազմաճակատում զորքերը պետք է մնան։ Այստեղ ուզում եմ հիշել Հովհաննես Թումանյանի հետևյալ խոսքերը, երբ այդպիսի դեպքերի համար նա գրել է. դրանից է լավ բան, որ Ռուսաստանի շահերը համապատասխանում են մեր նպատակներին։ Իհարկե, եթե ռուսական զորքերը մնային, շահելու ենք մենք,
Ինչու էին շահել, շահելու են արևմտյան Հայաստանը, մնալու էր Հայաստանի, և մենք այդքան շատ կոտորածներ չէինք լինի։ Իսկ ովքեր էին շահագրված, որպեսզի ռազմաճակատից ռուսական զորքերը հեռանան։ Կովկասի, Անդրկովկասի կառավարող հուսակցությունները, վրացի մենշևիկները, ադրբեջանցի մուսաֆատականները և հայ դաշնակցականները։ Սրանց հետ միասին, ով էր շահագրված, որպեսզի զորքերը հեռանային ռուսական, շահագրված էին երիտ թուրքական իշխանությունները, հասկանալի պատճառով։ Ուրիշ ով էր շահագրված, շահագրված էին անտանտի երկրները, որոնք ռազմական գործողություններ էին վարում Թուրքիայի արևելքում, նեղուցները գրավելու համար և հարավային Սիրիայի սահմանակից տարածքում։ Ինչն էր նրանց նպատակը։ Պայմաններ ստեղծել, որպեսզի թուրքական զորքերը թուրքական կառավարությունը հրապուրվի դեպի Անդրկովկաս նվաճումներ կատարելու և թուլացնի դաշնակից երկրների զորքերի ցույց տրվող դիմադրությունը։ Այսպիսով, Անդրկովկասյան կառավարությունը իր երեք ղեկավար կուսակցություններով թուրքական հրամանատարությունը և անտանտի երկրները շահագրգռված էին, որ ռուսական զորքերը Անդրկովկասից հեռանան, յուրաքանչյուրը իր շահերի ձևով։ Իսկ այստեղ մի հարց առաջանում է Հայաստանի առաջին հանրապետության ղեկավարությունը, այսինքն դաշնակցության ղեկավարությունը, կառավարությունը այդ պայմաններից ելնելով իր երկու տարվա կյանքի ընթացքում երբևիցե դիմել է Ռուսաստանի սովետական Ռուսաստանի բանակին կամ իշխանությանը, որպեսզի զորքերը բերի և ապահովի Հայաստանը թուրքերի դեմ, նման մի ջանքեր եղել են։ Ոչ, ես հիմա կանդրադառնամ նաև դրան։ Այ մենք, ուրեմն մեզ համար պարզ է ռուսական զորքերի ներկայության նշանակությունը։ Այսօր էլ մեր արևմտյան սահմանին կանգնած է թուրքական երրորդ բանակը։ Ճիշտ այնպես, ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Մենք ոչ մի երաշխիք չունենք, որ այդ բանակը չի շարժվելու դեպի արևելք։ Չկա այդ երաշխիքը։ Բանավան վերջերս հաղորդեցին, դե այդ Թուրքիայի նախագահի խոսքը ես չեմ լսել, ինձ ընկերները ասացին, որ ասել է Էրդողանը, որ հայերը կախված են թուրքական սվինից, թե թուրքական սվինից են պերկրել, ինչ որ այդպեսի արտահայտություն է արել։ Այսօր էլ այդ վտանգը կա։ Եվ այսօր բոլոր նրանք, ովքեր որ պահանջում են ռուսական ռազմակայանը հերացնել Հայաստանից, իրենց ներկայացնում են որպես շատ հայրենասեր են, բայց ոչ, ոչ, դարձյալում ոչ։ Հաշվարկները մեր նման պետությունների համեմատություն, երբ որ բերում ենք ռազմական տեսակետից, մեր օգտին չէ։ Հիմա երկրորդ առաջին հանրապետության վերաբերյալ ձեր հարցին։ Սովետական Ռուսաստանը ձգտում էր Հայաստանի հետ հաստատել բարեկամական հարաբերություններ։ Սովետական Ռուսաստանի քաղաքականության մեջ սկզբնական շրջանում երբեք նպատակ չի եղել այստեղ հաստատել սովետական կարգեր, նույնիսկ Ադրբեջանում սովետական կարգեր հաստատելուց հետո։ Սովետական Ռուսաստանի նկատմամբ Հայաստանի կառավարությունը վարում էր թշնամական քաղաքականություն։ Դա բացահայտ էր։ Հակառուսական քաղաքականությունը դարձել էր Հայաստանի առաջին հանրապետության արտաքին քաղաքականության ուղղություններից մեկը։ Այլապես, ինչու նոր ձևավորվող թուրքական պետությունը Քեմալի գլխավորությամբ իր ուշադրությունը դարձրեց դեպի Ռուսաստան և ամեն ինչ արեց ձեռք բերելու Ռուսաստանի դաշնակցությունը, դաշինքը, համաձայնությունը, համագործակցությունը։ Իսկ ինչու
Araçin Հանրապետությունը կենտրոնական Ռուսաստանի հետ, Սովետական Ռուսաստանի հետ դաշին կնքելու, բարեկամություն հաստատելու փոխարեն ներկայացուցիչ էր, դիվանագիտական ներկայացուցիչ էր պահում այն ուժերի մոտ, որոնք կռում էին Սովետական Ռուսաստանի դեմ. Օրինակացում Սիմով Հրաչյանը ներկայացնում էր Հայաստանի Առաջին Հանրապետությունը մի որոշ ժամանակ գեներալ Դենիկինի մոտ. Գեներալ Դենիկինը ում դեմեր պայքարում էր Սովետական Ռուսաստանի կենտրոնական իշխանության դեմ. Հետաքրիր Չերչիլի մի վկայությունը, Չերչիլն ասում էր, մենք գիտենք, թե ինչու ենք գեներալ Դենիկինին օգնում, բայց գեներալ Դենիկինը չգիտի, թե մենք նրան ինչի համար ենք օգնում. Օգնում էին, որպեսզի Դենիկինի միջոցով քայքայեն Ռուսաստանի կենտրոնական իշխանությունը և թույլ չտան Ռուսաստանը նորից միավորվի դառնա հզոր պետություն. Հիմա մենք դիվանագիտական ներկայացություն ունենք Դենիկինի մոտ. Թուրքիան Քեմալը այսի պայմաններում ձեռք էր մեկնում Ռուսաստանի խնդրելով օգնություն. Թուրքիան վարում էր և քաղաքականություն. Մի կողմից նա հարաբերություններ էր վարում եվրոպական տերությունների հետ, մյուս կողմից Սովետական Ռուսաստանի հետ. Թուրքիան շատ ճարպիկ էր այս հարցում, և նրա և քաղաքականությունը իրեն բերում էր բավական մեծ շահեր. Հիշենք վերջին 3-4 տարվա պատմությունը. Թուրքիան նորից վարում է և քաղաքականությունը. Եվ Ամերիկայի հետ, և Ռուսաստանի հետ. Մենք տեսանք, թե Էրդողանը ինչ ճարպիկ քաղաքականություն էր վարում, շահեց Ռուսաստանի համակրանքը, ձեռք բերեց նրա զենքը, S-400-ը, հետո Սիրիայում համագործակցեցին որոշ ժամանակ, հիմա արդեն նա Ռուսաստանից ստացել է այն ամենը, ինչ որ իրեն հարկավոր է, նորից իր հարաբերությունները լավացնում է Եվրոպայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ. Հայաստանն էլ էր որդեգրել և քաղաքականությունը. Հիմա մի հետաքրքիր զուգադիպություն, որը մեր պատմության մեջ առհասարակ, որի մասին խուսափում են շատ խոսել. 1920 թվականի մայիսյան դեպքերի կապակցությամբ ես կարծեմ խոսել եմ Ավետիս Արոնյանի խորհրդի մասին, ինչպես էր նա խորհուրդ տալիս բոլշևիկներին կոտորել, որպեսզի արևմտյան տերությունները հավատան, որ Հայաստանի դաշնակցական կառավարությունը դաշնակցությունը սոցիալիստական չէ. Խորհուրդը կատարեցին և մայիսյան խաղաղ ցույցերը հերթեցին այլ մեջ. Օգուտ տվեց Հայաստանը, հացարձակապես ոչ, որովհետև արևմտյան տերությունները ոչ մի բան հաշվի չառան և Սևի դաշնագրով, ինչպես տեսանք, Հայաստանի հարցը ինչ ձևով լուծեցին։ Հիմա, երբ որ Ավետիս Ահարոնյանի պատվիրակությանը և անձամ նրան հայտնի էր դարձել, որ Սևի դաշնագրի նախագծում ինչ է գրված, ինչպես է գրված, ինձ անցյալ անգամ ասացի, չեմ ուզում նորից գրել, խորհուրդ տվեց բանակցությունները սկսել Սովետական Ռուսաստանի հետ, որպեսզի արևմուտքը դաշնակից տերությունները զգան, որ Հայաստանը իրենց ձեռքից գնում է ստիպված Հայաստանին զիջումներ կատարել։ Դաշնակցական կառավարության մեջ այս խորհրդի կապակցությամբ ստեղծվել է երկու տեսակետ։ Մի տեսակետը գտնում էր, եթե այլ մայիսյան ջարդերից հետո բանակցությունները սկսել Սովետական Ռուսաստանի հետ, կնշանակեր, որ արևմտյան տերությունները լրիվ երես կթեքեն Հայաստանի Հանրապետությունից։ Երկրորդ թևը գտնում էր, որ բանակցությունները բարեն Սովետական Ռուսաստանի հետ, և այդ միջոցով
Ստիպե եվրոպական տեղություններին մեզ Հայաստանին զիջումներ կատարել, որպեսզի մենք չգնանք դեպի Ռուսաստան։ Ախտել էր այս երկրորդ տեսակետը, որը թխվել էր Ավետիս Ահրոմյանի դիվանագիտական խոհանոցում։ Ահա, հենց Ավետիս Ահրոմյանի խորհրդով 1920 թվականի մայիսի 4-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Օհանջանյանը հերագրով դիմեց Սովետական Ռուսաստանի արտաքին գործերի ժողկոմ Չիչելինին բանակցություններ սկսելու համար։ Այդ բանակցությունները սկսելու նպատակը ոչ թե Ռուսաստանի բարեկամությունը շահելն էր, այլ արևմուտքին ցուցադրելով ստիպել, որ արևմուտքը Հայաստանին զիջումներ կատարի Սևի դաշնակիրով։ Փաստորեն մեր դիվանագիտության պատմության մեջ, Հայաստանի դիվանագիտության պատմության մեջ առաջին անգամ կիրառվեց ևևի քաղաքականությունը։ Առաջին հանրապետության ժամանակ լարված ևևի քաղաքականությունը իրեն լրիվ ձախողեց, ոչ շահեցին դաշնակիցների համակրանքը, ոչ էլ Ռուսաստանի հետ կարողացան ճիշտ հարաբերություններ հաստատել։ Այսօր էլ է դժբախտաբար մեր արտաքին քաղաքականության մեջ երբեմն հնչում ևևի քաղաքականությունը, այսինքն արևմուտքի և Ռուսաստանի միջև։ Հետաքրքիր է, որ այս վիրուսի պայմաններում հրավիրված միջ պարլամենտական լսումների ժամանակ Հայաստանում արևմտասեր, արևմտյան կողմնորոշում ունեցող կուսակցության նորաթու ղեկավար մի օրորդ է, թե դիտի չգիտեմ, հայտարարեց, թե առաջադեմ արևմուտքի և հետադեմ Ռուսաստանի միջև ևևի քաղաքականությունը չի կարող որևէ օգուտ տալ, մենք պետք է գնանք դեպի Եվրոպա։ Ահա այսօրվա արևմտյան կողմնորոշում ունեցող քաղաքական ուժերի դիրքորոշումը։ Եվ այս ևևի քաղաքականությունը մենք տեսնում ենք, ես ընդհանրապես սովորություն չունեմ առօրյա քաղաքականությամբ զբաղվել, վերլուծել, տեսակետ հայտնել և այլն, բայց երբ որ դատում ես անցյալի փորձից ելնելով, այսօր էլ այդ ևևի քաղաքականությունը արևմուտքի միջև և Ռուսաստան, արևմուտք և Ռուսաստան, երկու աթոռի վրա նստել չի կարելի։ Մենք արդեն առաջին հանրապետության օրինակով տեսել ենք, որ այս ևևի քաղաքականությունը մեզ օգուտ չտվեց։ Մեր պատմական փորձի ուսումնասիրությունը ինչի է մեզ հարկավոր։ Հարկավոր է, որ այդ ուսումնասիրությունից դասեր առնենք և մեր քաղաքականությունը ճիշտ տանենք, որպեսզի նախորդ սխալները չկրկնենք։ Ես դրա համար եմ շատ, այսպես, ստուգորված, որպեսզի նոր սերունդը իմանա մեր ժողովրդի պատմությունը, այն սխալները, որ կատարվել են անցյալում, այսօր թույլ չտրվեն։ Հիմա վերադառնամ այդ հարցին։ Ուրեմն, Չիչելինը անմիջապես հրագրեց, որ Սովետական Ռուսաստանը ընդունում է այդ առաջարկությունը և համաձայն է, որպեսզի Մոսկվա ուղարկի Հայկական Հանրապետության պատվիրակությունը։ Նույնիսկ այն ժամանակ, երբ արդեն մայիսյան խաղաղ ցույցերը այլան մեջ էին խեղդվել, երբ հարյուրավոր բոլշևիկներ, կոմունիստներ ձերբակալվել ու գնդակալվել էին, Չիչելինը միաժամանակ իր հերագրում հայտնում էր համաձայնությունը բանակցություններ վարելու համար և զգուշացնում էր վերջ տալ Հայաստանում կոմունիստների հալածանքին, վերջ տալ չարքելել կոմունիստական գաղափարախոսության քարոզին, ում ընտրեցին պատվիրակության ղեկավար, բանաստեղծ Լևոն Շանթին։
Շատ լավ գրող է։ Ես հիացմունքով կարդացել եմ նրա ստեղծագործությունների մեծ մասը։ Բայց որպես դիվանագետ ոչ չունեմ ասել։ Լևոն Շանթը աչքեր ընկնում Ռուսաստանի նկատմամբ, Ռուս ժողովրդի նկատմամբ չափից ավելի խոր ապելությամբ։ Եվ Հայաստանի առաջին հանրապետության ղեկավարությունը Ռուսաստանի նկատմամբ այդպիսի վերաբերմունք ունեցող մարդուն նշանակում է պատվիրակության ղեկավար։ Պատվիրակության կազմում է Համբարձում Տերտերյանը և հիմա կհիշեմ կասեմ, երեք հոգով մեկնեցին Ռուսաստան։ Դուք պատկերացնում եք, նույնիսկ հրաժարվեցին ռուսական կառավարության տրամադրած ճեպընթաց գնացքից և մեկ ամսում հազիվ հասան Մոսկվա։ Հայաստանից մինչև Մոսկվա մեկ ամիս, երկու շաբաթ մնացին նոր Նախճիվանում, մի շաբաթ մնացին Ռոստովում, վերջապես մի շաբաթ էլ ճանապարհում, մի ամիս հետո հասան Մոսկվա։ Ինչու Լևոն Շանթը այդքան վերցրեց իր ճամփորդությունը, որն էր նպատակը։ Նպատակը հետևյալն է, ձգձգել բանակցություններին սկսել է, մինչև Սևրում ավարտվեց դաշնակիրից տեղադրումը։ Եվ այս նպատակով պատվիրակությունը Լևոն Զարաֆյան, հիմա հիշեցի, երրորդ պատվիրակության անդամ, կները թողների բժիշկ Լևոն Զարաֆյան, որը 1919 թվականին աշխատում էր Մոսկվայում և տիֆից մահացավ։ Ուրեմն մեկ ամիս ուշացումով Լևոն Շանթը հասավ Մոսկվա։ Սկսվեցին բանակցությունները հունիսից։ Այս բանակցությունների ընթացքում Սովետական Ռուսաստանը հայտարարեց Չիչենինը և Կարախաններին մասնակցություն բանակցություններին, հայտարարեց Սովետական կողմը, որ Հայաստանի պատրաստ է Սովետական Ռուսաստանը ճանաչել Հայաստանի անկախություն, որի մասին միշտ առաջին հանրապետության ղեկավարները ստեղծման ուղից աշխատում էին հասնել դրան։ Ուրեմն առաջին պայմանը Սովետական Ռուսաստանը օգտեց, ճանաչելու է Հայաստանի անկախությունը։ Երկրորդը, ես տեսել եմ Մոսկվայի այն ժամանակ կոչվում էր Սովետական բանակի կենտրոնական արխիվը։ Այս կենտրոնական բանակի արխիվում պահպանվում է 11-րդ կարմիր բանակի շտաբի բոլոր փաստաթղթերը։ Այդ փաստաթղթերի մեջ պահպանվում է այն քարտեզը, որը Սովետական Ռուսաստանը դրել էր իր առջև նպատակ վերականգնել։ Այսինքն այդ քարտեզի մեջ ցույց էր տրված այն տարածքները, որոնք առաջին համաշխարհային պատերազմի արդյունքով ռուսական զորքերը գրավել էին Արևմտյան Հայաստանի տարածքները։ Սովետական Ռուսաստանը այս քարտեզից, ես ենթադրում եմ, մտադրություն ուներ Թուրքիայից վերցնել իր գրաված տարածքները։ Նա բացահայտ չէր արտահայտում, բայց քարտեզը և այն հետև բանակցությունների ժամանակ, երբ ես ծանոթացա ժամանակին բանակցություններ արձանագրությանը Մոսկվայի արտաքին հարաբերությունների պատմության արխիվում, ինձ համար պարզ դարձավ, թե բանակցությունների ժամանակ Սովետական Ռուսաստանը առաջարկում էր հետևյալը. Աշխատելու է այնպես անել, որպեսզի Հայաստանին միացվեն Կարսի օկրուգը, Կարսի մարզը, Վանը, Էրզրումը և Տրապիզոնը։ Այսինքն իմ տեսած քարտեզի
օպերատիվ քարտեզի ծագումը եւ սովետական ռուսաստանի պատվիրակության ղեկավար Չիչենի առաջարկած այս տարածքները համընկնում են իրար։ Դրա համար ես համոզվում կունեմ, որ սովետական Ռուսաստանը նպատակ ուներ առաջին համաշխարհային պատերազմի արդյունքում գրաված տարածքները ետ վերադարձնել Թուրքիայից։ Նկատենք, ես նորից հիշեցնեմ, Կարսի մարզը, Վանը, Էրզրումը և Տրապիսը։ Ինչ էր մնում Լևոն Շանթին։ Ընդունել այս առաջարկությունը, թե ուրիշ կերպ բանը։ Լևոն Շանթը նախ հայտարարեց, որ ինքը լիազորություն չունի լուրջ քաղաքական դաշնակիր ստորագրում։ Չիչենը երբեք նրա առջև հարց չդրեց, թե սիրելիս, եթե լիազորություն չեն տվել, ապա ինչու են ուղարկել քեզ մեզ հետ բանակցություններ վարելու։ Սա էլ հաշվի չառավ ռուսական կողմը։ Եվ որպեսզի բանակցությունները ձախողվեր, Լևոն Շանթը դրեց հետևյալ պայման, որ Հայաստանին չի բավարարում միայն այդ չորս երեք վիլայետները և Կարսի մարզը ստանալ, այլ պահանջում էր, որպեսզի սովետական Ռուսաստանը պարտավորություն ստանձնի Հայաստանին վերադարձնելու։ Ուրեմն Դիարբեքիրը, Բիտլիսը և Կիլիկը։ Չիչենը բացատրեց նրան, որ սովետական Ռուսաստանը այդպիսի հնարավորություն չունի, որ Թուրքիայի հետ բանակցությունների կամ ռազմական գործողությունների միջոցով այդ երեք նահանգներն էլ ավելացնի այն ամենին, ինչ որ սովետական Ռուսաստանը կարող է օգտել, որպեսզի միացվի Հայաստանին։ Բանակցությունները մտան փակուղի։ Լևոն Շանթը չհամաձայնվեց Ռուսաստանի կողմից առաջարկված երեք վիլայետների Կարսի նահանգը, չբավարարվեց Կարսի մարզով, գրեց իր պահանջները, սովետական Ռուսաստանը չէր կարող այդ պահանջները ընդունել, որովհետև սովետական Ռուսաստանը ոչ ուժ ուներ Կիլիկյան գրավելու, որովհետև Կիլիկյան գրավելու համար սովետական Ռուսաստանը հասկանում էր, որ ուղիղ ընդհարման վիճակի մեջ է լինելու Ֆրանսիայից և մյուսներից հետ։ Սովետական Ռուսաստանը մերժեց չափից ավելի Շանթի պահանջը, բանակցությունը այսպիսով մտան փակուղի։ Դրվեց նաև Ղարաբաղի և Զանգեզուրի հարցը։ Քանի որ վիճելի տարածք էին դրանք Ադրբեջանի և Հայաստանի միջև, որոշվեց այդ հարցին անդրադառնալ առանձին։ Այդ նույն ժամանակ զուգահեռ սովետական Ռուսաստանը բանակցությունների լրագրում Մոսկվա եկած թուրքական պատվիրակության հետ։ Թուրքական պատվիրակության հետ համագործակցում էր սովետական Ադրբեջան։ Նարիմանովը ուշի ուշով հետևում էր։ Թուրքիայի հետ պայմանագիր ստորագրելու գործում մեծապես շահագրգռված էին Թուրքիային այդ ժամանակ պաշտպանող հատկապես Տրոցկին, Իոֆել, որը Բեռլինում մեր սովետական Ռուսաստանի ներկայացուցիչներ նույնիսկ բարեկամական հարաբերություններ էր հաստատել Բեռլինում թաքնված Թալիատի հետ, և ամեն ինչ անում էին հայ-ռուսական հարաբերությունները պայմանագրի շուրջ բանակցությունները ձախողելու։ Միակ ելքը, որպեսի նշածս անձանց և շրջանների ազդեցությունից հայ-ռուսական բանակցությունները ազդեցությունից ազատ էին, սովետական կառավարությունը առաջարկեց բանակցությունները Մոսկվայից տեղափոխել Երևան, որտեղ հնարավոր էր այլևս այն ուժերը, որոնք համակրում էին Թուրքիային Նարիմանովի մատուցմամբ, նրանց կողմնակիցները չկարողանային որևէ ազդեցություն գործել հայ-ռուսական բանակցությունների վրա։ Որոշվեց բանակցությունները այս պատճառով փոխել
yeri var. Doğa derin bir yeri. Banak Süneri Hamar, Abdülhak Kuşar ve Kavar'ın Sunak Bez Boris Legran'ı. Almayacak biz. Sovyet Akan Karabağ'ın içinde Boris Legran'ın Uvarkeç Ayas'ta. Legrani Patriarkçan Meş Matinler Naev Burbes Patriarkçan Gurtevi Karavariç Sahak Der Gartelyan'a. Legrana Şat Arak Hasat Hayastani Salman Spasume Rastane Viza Çitaliş Gorvete Hayastani Hanratitüçün Hamadzayın Çün Çiğit Tebel Bu Legran'ın mıtni Hayastani Saman. Na Hayastani Karavarıçanı hayt niyer, bu Galice Sovyetagan Rusastani nekazıçı banatçısınları amaç. Ravile leyin. Patirasın mı? Samani gıxin Legran'ı kanınatı, Hayastani viza çitalis, Vrastani çikarok, neran uvarken, tültan, durçkan samayız. Երեք օր սպասելուց հետո Լեգրանը հերագրում է Չիչենին սերժանտի իրավիճակի մասին եւ հայտնել որ ստիպած վերադառնում է Բլիցի։ Իսկ Լեոշանտը մնացել է Մոսկվայում։ Չիչենին հերագիր է ուղարկում Օրջոնիկիցեին։ Հայտնում է որ Legrand'ı Sipay Manerun viza çiğstanın Ayastan Mutgurtu'nu İsk Leon Şant'ı Banastek Şant'ı Mınatsili Moskva'yı Harmar Çenk Nekatun Neren Asel Bol Harkavur'a Ştapı Veradarlan Ayastan Çiçerine Mek Amis Heto Nor Moskva'yı Veradarca Ayastan Հաստորեն Շանթը ներողություն։ Հաստորեն Շանթը Հայաստանի պատվիրակությունը երկու ամիս ժամանակ կործրեց, մի ամիս գնալուց, մի ամիս էլ գալուց։ Այդ երկու ամսվա ընթացքում բազմաթիվ փոփոխություններ տեղի ունեցան ոչ օգուտ Հայաստանում։ Այդ Հայաստանի ի վնաս փոփոխությունները կարելի է կանխել, Եթե Լեգրանին շուտ վիզա տայի, Լեգրանը հասնի Երևան, կառավարությունը չսպասեր Շանթի վերադարձի եւ ուրիշ մեկ պատվիրակություն նշանակեին, շարունակեին բանակցությունները։ Չարեցի։ Ինչու՞։ Որովհետեւ սպասում էին, ինչով պետք է ավարտվի Սերգի Դաշնակիրի ստորագրումը, դաշնագիրը ստորագրվեց օգոստոսի 10-ին։ Նույն օրը Թիֆլիս էր մեկնել Արշակ Ջամալյանը, Յուզբաշյանը և Բժիշկ Բաբալյանը։ Հանդիպեցին սկզբում Տեր Գաբրիելյանի հետ, այնուհետև Լեգրանի հետ։ Լեգրանը համաձայնվեց նրանց բոլոր պահանջներին, Եվ ստորագրեցին ժամանակավոր պայմանագիր։ Լեգրանի տրամադրությունը Հայաստանի նկատմամբ բերեմ միայն մեկ արտահայտություն, նրա տեսակետ։ Նա ասում էր, օրինակ Նախճիվանի մասին, ասում էր ինչպես ջրհորը տնամերձի համար, այդպես էլ Նախճիվանը ունի նշանակություն Հայաստանի համար։ Եթե մարդը հասկանում էր Նախճիվանի նշանակությունը Հայաստանի համար, Եվ Ջամալյանին այս բանն էր ասում, ուրեմն Արշակ Ջամալյանը պետք է անմիջապես հասկանար, թե ում հետ գործ ունեմ, այսինքն գործ ունեմ մի մարդու հետ, որ տրամադրված էր Հայաստանի օգտին բանակցությունները վարելու, և Լեգրանը չէր թաքցնում իր հայանպաստ դիրքորոշումը, նա իր նամակները, հեռագրերը, որ կենտրոնական արխիվում պահպանում են, եթե կարդաք, եթե Ստորագրության տակը չգրված լինի, գրված չլինի Բորիս Լեգրան, դուք անպայման կհամոզվեք, որ այս հեռագրի հեղինակը անպայման Հայաստանը սիրող հայ կլինի։ Այս աստիճանի Լեգրանը
Հարիկամաբար էր տրամադրված Հայաստանի նկատմամբ։ Հարկավոր էր օգտվել այդ հանգամանքից, չարեցին։ Օգոստոսի 10-ին Թիֆլիսում Ջամալյանը և Լեգրանը ստորագրեցին ժամանակավոր համաձայնագիր, որի առաջին կետում Սովետական Ռուսաստանը ճանաչում էր Հայաստանի անկախություն։ Երկրորդ կետով, երբ որ Լեգրանը բացատրեց ստեղծված իրավիճակը, Ջամալյանի կողմը, Ջամալյանը և Մարտիրոս Հարությունյանը, որ Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչ էր, համոզվեցին և ընդունեցին հետևյալը, որ համաձայն են, որպեսզի ռուսական զորքերը նախ ուրեմն Ղարաբաղի վերաբերյալ անցնեն Զանգեզուր և հասնեն Նախիջևան։ Ինչու՞, որովհետև Լեգրանը նրանց բացատրել էր ամբողջ իրողությունը։ Իրողությունը հետևյալն էր. Քեմալը Նախիջևանի մոտ կուտակել էր հռչակավոր Բայազետյան, այդպես էլ կոչվում, Բայազետյան դիվիզիան 15,000 զինվորով, պատրաստ էր մտնել Նախիջևան։ Եթե Քեմալը մտներ Նախիջևան, Զանգեզուրի վրայով դուրս էր գալու Ղարաբաղով դեպի Բաքու, դեպի Ադրբեջան։ Այս նպատակը Քեմալը թաքցնում էր, բայց ներկայացնում էր, որ այդ եթե ինքը շարժվի և մտնի Նախիջևան, նրա նպատակն է հանդիպել Սովետական Ռուսաստանի զորքին։ Բայց իրականում նրա նպատակը Ադրբեջանի հետ սահմանակից լինելն է, Ադրբեջան հասնելն է։ Երբ որ Ջամալյանին հասկացրեցին բանն ինչու՞ն է, այդ ժամանակավոր պայմանագրի մեջ համաձայնեցին այդ երկրորդ կետին։ Հետաքրքիր է նշել, որ այդ օգոստոսի 10-ի ժամանակավոր, ստորագրված ժամանակավոր պայմանագրի դեմ ողոքեցին, ովքեր առաջին Նարիմանովը, Նարիմանովը դժգոհ էր այդ պայմանագրից, որովհետև Նարիմանովը առաջարկել էր կարմիր բանակի, 11-րդ բանակի, ռուս զինվորներից բաղկացած բանակի փոխարեն Զանգեզուրով Նախճիվան հասցնել սովետական Ադրբեջանի մահմեդականներից կազմված զորքը։ Հասկանալի է, թե եթե Նարիմանովի կազմակերպած այդ զորքը հասներ Նախիջևան թուրքական բանակին, ապա տեղի կունենար երկու բանակների եղբայրացում։ Սովետական Ռուսաստանը դա չէր կարող համաձայնել, մերժեց։ Դժգոհ էր Քեմալը, ինչու էր դժգոհ, որովհետև այդ պայմանագրով սովետական զորքերը հասնում էին Նախիջևան։ Քեմալի հաշիվների մեջ չէր մտնում զինված ընդհարում սովետական զորքի հետ։ Համիայն արտաքուստ հայտարարում էր, որ ուզում է հանդիպել սովետական զորքերին և ուրիշ ոչինչ։ Իրավիճակը այսպիսին էր. Մի կողմից կառավարության պատվիրակությունը Ջամալյանի գլխավորությամբ ստորագրում են ժամանակավոր այս պայմանագիրը, մյուս կողմից էլ արտաքին գործերի նախարար Օհանջանյանը գրավոր Հողոք է հայտնում Սովետական Ռուսաստանին իր զորքերը Նախիջևան մտցնելու մասին։ Հիմա եթե մենք հետադարձ հայացքով նայում ենք այս իրավիճակին, շատ խառը իրավիճակ էր, պատկերացնում ենք, թե ինչով էին ղեկավարում դաշնակցական կառավարության ղեկավարները, դրանց համար ինչն էր ավելի վտանգավոր։ Թուրքական բանակը ես սովետական զորք։ Այն էլ այն դեպքում, երբ Քեմալը չէր թաքցնում իր նպատակը, ավելացնեմ հետևյալ հետաքրքիր փաստը, 1920 թվականի հուլիսի, երբ որ ընթանում էին այս իրադարձությունները, հուլիսի վերջին Բաքվում հրավիրվել է Ադրբեջանի Կոմկուսի կենտրոնի բյուրոյի նիստ, այս նիստին մասնակցել է Ստալինը։ Բյուրոյում քննարկվել է հետևյալ հարցը, առաջարկությունը։
Ռողջունել քեմալական Թուրքիայի շարժումը դեպի Արևելք եւ պայմաններ ստեղծել, որպեսզի Ադրբեջանը դառնա բարեկամ Թուրքիայի հարևան։ Գիրոյի բոլոր անդամները ելույթ են ունենում այս ոգով Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև հաստատել ընդհանուր սահման։ Բոլոր ելույթները լսելուց հետո Ստալինը հարց է տալիս. Իսկ դուք ինչ եք պատասխան տալու մեր եղբայր հայ ժողովրդի բանվորներին, երբ որ դուք ուզում եք Հայաստանի հաշվին ստեղծել Թուրքիայի եւ Ադրբեջանի միասնական սահման։ Ստալինը հասկացել էր այս վտանգը, եւ եթե Ստալինին միջամտությունը չլիներ, Ստալինը այդ ժամանակ Բաքվում չլիներ, այս որոշումը անպայման կընդունվեր, եւ սովետական Ադրբեջանի ղեկավար Նարիմանովը անպայման կհասներ իր նպատակին։ Ստալինի ներկա լինելը, նրա կողմից այս առաջարկության ձախողելը շատ կարևոր դեր խաղաց, որպեսզի սովետական զինվ բանակը, կարմիր բանակը, 15-րդ բանակը մտնի հաստատվի Ադրբեջանում և հրճագրեց Ադրբեջանում սովետական իշխանություն։ Իդեպ դրոն, որին նշանակել են այդ ժամանակ իրեն համարում էր հայկական կորպուսի, էքսպեդիցիոն կորպուսի հրամանատար, պատրաստվում էր ռազմական գործողություններ սկսել կարմիր բանակի դիվիզաներից մեկի հետ։ Դեմ դիվիզիայի հրամանատար Վասիլենկոն վերագիր է ուղարկում դրոնին և առաջարկում է որևէ դիմադրություն ցույց չտա, և իր առաջարկության մեջ իր նամակում նկարագրում է սովետական բանակի, սովետական զորքերի առաջ խաղացման պատճառները, հանգամանքները։ Դրոն ստիպած ճիշտ է շատ մարտակոչ հրամանով իր զորքին հրաման արձակեց ռազմական գործողություններ սկսել, բայց այդ ռազմական գործողությունները չէին կարող հաջողություն ունենալ, դրոն վրացավ, ուրեմն Գորիսի սովետական բանակը մտավ Գորիս ազատագրից և այլն։ Բանն այնտեղ էր հասել, որ դրոյի մոտ կոմիսար նշանակված Մելիք Յորչյանը, Բաքվի դաշնակցության ղեկավարներից մեկը, որը համաձայնվել էր Բաքվում թուրքական ռազմաճակատից հայկական զորքերին հեռացնելը, այսօր հասել էր Գորիս և դրոյի հետ միասին դրոյին ոգևորում էր, որպեսզի դիմադրեր սովետական զորքերին։ Երբ որ չի հաջողվել դա, Գորիսից Մելիք Յորչյանը հեռագրով կառավարության հաղորդում է, որ ինքը այլևս նպատակ չի տեսնում մնալ դրոյի մոտ, որը Գորիսը հանձնել է Սովետներին։ Ասած այս պարզ օրինակները ցույց են տալիս, որ դաշնակցության ղեկավարության մեջ միասնական տեսակետ չկար, և նալին էին խփում, և մեխին, ինչպես ասում։ Մա ինչպես ավարտվեցին բանակցությունները ի վերջո։ Բանակցությունները ավարտվեցին անհաջողությամբ, Բորիս Լեգրանը մնաց մինչև հոկտեմբերի 11-ը Թիֆլիսում։ Նույնիսկ 1920 թվականի սեպտեմբերի 25-ին, երբ թուրքերը սկսեցին ագրեսիա Հայաստանի նկատմամբ, մեկ ամիս և մի քիչ ավել, Լեգրանին այդպիսի պայմաններում հնարավորություն չէին տալիս Հայաստան գալու։ Հաստերը ցույց էին տալիս, ցույց են տալիս, եթե Լեգրանը 1920 թվականի սեպտեմբերի 25-ին լիներ Երևանում որպես սովետական Ռուսաստանի ներկայացուցիչ, Քեմալը երբեք չէր համարձակվի հարձակվել Հայաստանի վրա։ Բանակցությունները, Շանթը շատ ուշ վերադարձավ, բանակցությունները սկսեցին, և 1920 թվականի հոկտեմբերի 28-ին
ստորագրվեց ժամանակավոր պայմանագիր, պայմանագրի նախագիծ Դեգրանի եւ Հայաստանի կառավարության միջեւ։ Այդ մասին խոսենք հետո, բայց ես այժմ ուզում եմ անդրադառնալ մի հարցի այդ բանակցությունների կապակցությամբ։ Մեր պատմագիտության մեջ հատկապես դաշնակցական հեղինակները եւ նրանց հարուհիները անընդհատ կրկնում են Քեմալ Լենին համաձայնության մասին, որ Քեմալին Լենինը ծախեց հայկական հողերը։ Ինչն է եղել իրականը, ես բերեմ ներկայացնեմ եղած հաստերը։ Առաջինը, Քեմալը առաջին նամակն ուղարկել է Լենինին 1920 թվականի ապրիլին։ Ինչ էր ասում Քեմալը այդ նամակում։ Նա խնդրում էր օգնություն, երկրորդը հայտարարում էր Թուրքիայի նախկին տարածքում եղած ժողովուրդների նկատմամբ իր կառավարության վերաբերյալ։ Այդ թվում Արևմտյան Հայաստանի բնակչությանը մենաշնորհ տալու հարցերում։ Այսինքն գրում էր այն, ինչին որ Ռուսաստանը պաշտպանում էր։ Չիչերենի պատասխանում ողջունում վեց Քեմալի այդ մտադրությունը Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի հարցում ինքնորոշման իրավունքի տալու մասին։ Ինչ էր խնդրում Քեմալը։ Ընդհանուր թշնամու դեմ օգնելու նպատակով խնդրում էր Ռուսաստանից 200 կիլոգրամ ոսկի, մի քանի 100 գնդացիր, համբուշներ, ընդամետներ եւ այլն։ Սովետական Ռուսաստանը պատրաստ էր այդ օգնությունը ուղարկել Քեմալին։ Ինչու՞, որովհետեւ Քեմալը, ինչի մասին մեր պատմաբանները խուսափում են խոսել, Քեմալը արտավորվել էր Սովետական Ռուսաստանի արջինը, հակել նեղուցները անտանտի ռազմանավերի առաջ, իսկ անտանտի ռազմանավերը գալիս էին Ղրիմ, օգնում էին գեներալ բարոն Վրանգելին, որը կռվում էր Սովետական Ռուսաստանի դեմ։ Այսինքն Սովետական Ռուսաստանի օգնությունը Քեմալին միակ կողմանի չէր, Քեմալն էլ իր հերթիներ օգնում Սովետական Ռուսաստանին։ Հիմա եթե մենք կշրքի վրա դնենք, որն էր ավելի շատ օգնում, Ռուսաստան էր Քեմալին օգնում, թե ավելի շատ Քեմալն էր Ռուսաստանին օգնում դաշնակից երկրների ռազմանավերի ճանապարհները փակելը, դժվար է հիմա այդ աշխարհը կատարել, բայց փաստը մնում է փաստ, որ Լենինը միակողմանի հենց այնպես Քեմալին չէ օգնում։ Սխալ են նաև այն տեսաբանները, պատմաբանները, որոնք տեսակետ են հայտնում, թե Լենինը ձգտում էր Թուրքիայի միջոցով բոլշևիզմը տարածել Արևելքում։ Սխալ են, որովհետև այդ մարդիկ չեն կարդացել, կամ կարդացել են, չեն ուզում ասել, Քեմալի ելույթները ազգային մեջ ժողովում։ Ինչ էր ասում Քեմալը 1920 թվականի ապրիլին եւ մայիսին Լենինին ուղարկած նամակից հետո։ Ասում էր, բոլշևիզմը ինձ համար հասկանալի գաղափարախոսություն չէ, ես չեմ կարող թույլ տալ, որ բոլշևիզմը տարածվի մեր երկրում։ Այս արտահայտությունը հայտնի էր Լենինին, իհարկե հայտնի էր։ Ուրեմն Լենինը չէր կարող Քեմալի միջոցով բոլշևիզմ կամ սովետական իշխանության գաղափարը տարածել Արևելքում, մերձավոր Արևելքում, չէր կարող, լսելով, կարդալով Քեմալի այդ ելույթը, որ այդ ժամանակ արդեն հրատարակվել էր։ Միևնույն ժամանակ Լենինը արդեն թուրքական ագրեսիայից հետո, երբ որ հարձակվեց Հայաստանի վրա,
Լենինը գնահատել է հետևյալքի, որ այդ պատերազմը ուղղված է մեր դեմ, այսինքն Քեմալի հարձակումը Հայաստանի վրա, Լենինը համարում էր հարձակում Սովետական Ռուսաստանի վրա. Կարդացեք նրա ելույթը 1921 թվականի դեկտեմբերին. Եվ ասում էր, Քեմալը, քեմալականները, դրանք կադետներ են, օկտյոբրիստներ են եւ ազգայնականներ են, որոնց հետ չի կարելի որևէ դաշինքի մեջ մտնել. Ովքեր էին կադետները, ովքեր էին օկտյոբրիստները Ռուսաստանում? Կադետները ցարիզմի հիմնարաններ, օկտյոբրիստները իրենց հույսը դրել էին իմպերիալիստական Եվրոպայի օգնությամբ իշխանության հասնել Ռուսաստանում. Հիմա եթե Լենինը այսի գնահատական է տալիս Քեմալին, ինչպես կարելի է խոսել Քեմալի եւ Լենինի դաշնակից լինելու մասին? Պարզապես Քեմալը օգտագործում էր Ռուսաստանին, որպեսզի ցույց էր տալիս, եւ իսկապես այդպես էր, այդ ժամանակ Քեմալը կռվում էր Անտանտի երկրների դեմ. Անտանտի երկրները Սովետական Ռուսաստանի դեմ սանձարարել են քաղաքացական պատերազմ. Լենինը պետք է բնականաբար օգներ Քեմալին, հասկանալով, թե դա ինչ էր նշանակում. Բայց դա չէր արվում նրա համար, որ Քեմալի միջոցով տարածվեր բոլշևիզմը կամ սովետի գաղափարը. Քեմալ այնպիսի ստորության էր հասել, որ ստեղծել էր կեղծ կոմունիստական կուսակցություն, որը Տրոցկու Յոֆեի մատուցման ընդունում էր որպես ճշմարտություն. Հետո պիտի բացվեր, երբ որ թուրքական կոմունիստների, իսկական կոմունիստների ղեկավարը Սուբխիին ծովում խեղտեցին քեմալականները, նոր հասկացան, թե Քեմալի ստեղծած կեղծ կոմունիստական կուսակցությունը ինչ նպատակ էր հետապնդում. Այնպես որ ուզում ասել հետևյալը, որ Սովետական Ռուսաստանը եւ նրա ղեկավար Լենինը երբեք չեն բանակցել Հայաստանը իրար մեջ կիսելու. Չկա այդպիսի փաստ, չկա այդպիսի փաստաթուղթ, չկա այդպիսի պայմանագիր. Ասածս փաստում է, թե Չիչերինը ինչ տարածքներ էր առաջարկում, որ ինքը կարող է ազատագրել պատերազմի գրաված իրավունքով վերադարձել Հայաստանին. Այս սա փաստ է. Ահա, շատ համառոտ այն ամեն, ինչ որ ուզում է այսօր ասել հայ-ռուսական հարաբերությունների պատմությունը. Շատ հետաքրքրական է ձեզանից, արդեն մեր ժամանակն էլ ավարտվեց, լավ ժամանակին ավարտեցինք. Հույսով ուրեմն կշարունակենք հետագայում. Շատ-շատ շնորհակալ ենք եւ առողջություն ենք ցանկանում ձեզի պրոֆեսոր Պետրոսյանին։ Շատ շնորհակալ ենք ձեզ։